Դրեք հայ երկու տեղն է։ Երեխեք ջան, կոլի տանձի կամպոտ ա պետք։ Պես եւ վարեք, ցանեք։ Մի քիչ սրտացավություն ունեցեք։ Ինչ ասում եմ, ծիծաղ մացահլիկի նման։ Ցավ տան։ Բարև ու բարի գալուստ տավուշ, դուք դիտում եք մեր Բարբառն ու Բարքերը հաղորդաշարի հերթական թողարկումը։ Ես Հրանտ Ղազումյանն եմ։ Քացինգ։ Ասմա ապացուցված բան է, որ կնիկ արմատների սրտերն ավելի շուշուտ են բաբախում, քան տղամարդկանց սրտերը, բայց պատկերը փոխվում է մինչև մարտի 8-ը, որովհետև մինչև մարտի 8-ը նվերա պանա պետք է ընտրեն ու տղամարդկանց սրտերը պատերով նա որ տրաքմ են։ Էդ էլ հարց է, ընտրած նվերը հավանության կարժանանա հարևանների, բարեկամների, կամիսիոնկի աշխատողի կողմից թե չէ։ Նա հետևավորություն է, որ մենք ապրում ենք սիրան նրան գոհացնելու համար, ու դե առաջին հերթին վերաբերում է նվեր տալուն կամ ասենք սիրիլուն։ Այ օրինակ նոր սիրահարված զույգը հլա են բան գիտես ի մեղրեմ ննելի հասել չեն համապատասխան տղեն նհե նվերա ընտրեմ, որը որ առաջի հերթին տիրկիկա ոչ թե իր սիրածող չկան, այլ կոֆեի բաժակնին ծեռերնուն քննարկումների պատրաստ, միշտ պատրաստակամ մարդկանց։ Որովհետև դա քննարկվիլդի 718 տեղ 428 հոգուց բաղկացած կոֆեի նիստերի վախտ ու վայն ու ջուրը տարելա, եթե այդ նվիրած նվերը մթիկ է ժանլի։ Գումարվիլդի արտահերթ կոֆեի նիստ, քննարկիլդեն տնան հարցին ոնց են լուծում տալի, ոնց է համարձակվե էժան ուրեմն նվեր պիտի այդ աղջկա համար, բա տանիլու բան է։ Մեծակ, մեծակ ոչ մարդամինն էլ աստղիկ եղջկա համար պտտակերիցը մի պեն ա վեկալ է պիրե, էժնանոցիցը, հա, բա տանիլու պեն ա, սիրողը դե պեն կանի, ես զարմանում եմ, հմ, բա այն մրթաթակարած վերթ է, նույնիսկ պիրը մի թեմթել է, կա ու տա մնացել է աղջկա այդ վերթին։ Ես զարմանում եմ, մինը կա ոչ, ցես ասի, որ հարգելի սիրող խորհրդատուներ, կուպիդոն ածալներ եւ բիձոներ ջան, սիրիլ չսիրիլը տված նվերի արժեքով չի որոշվում։ Եթե դες դա չեն ասել, ասում եմ ես։ Ուզես շատ եմ սիրում։ Մարտի 8 օր, երբ սովորական նյաչեր միջին վիճակագրական վերթի գինը դառնում է երեկամի գնին մոտիկ։ Օր, որ ասոցացվում է նվեր տալու, նվեր պահանջելու, հերթերում կղնելու, ներվահան լիլու, փողահան լիլու, բայց նաև լավ էմոցիանի տալու, սիրուն պահերի, հրաշալի պահերի հետ։ Ես կրկնում տղա ջան, գիտեմ չեմ, մի խոսքով։ Նաչար մարդը օրվա վերջին զոռով բզարած իրան տուն ա գցում, դուռը բաց անում, արդեն կուխնուց աման-չաման չրխ-թրխկոց ա գալի։ Ըստ չրխ-թրխկոց ինքը գլխի արդեն որ մի բան են չի։ Հալա կուխնի չհասած արդեն մանում ա։ Պիրին է պիրին, պիրին սաթիկի հիմար պիրին է պիրին, տղեն ճոկ, մարդը ճոկ, պատրոնը ճոկ, ես մի բանի արժանի չեմ, մոռացել ա, հեռակցեք, ասում ա, ամանին պրտում ա։ Խեղճ մարդը գլխի չի թե ինչն ա մոռացել, իրա ծննդի օրը, կինգյա ծննդի օրը, զանքյաչի ծննդի օրը, երեխանց ծննդների օրերը, առաջի անգամ ծեռը բռնելու օրը, թե առաջի անգամ սրճարանքյալու օրը, թե առաջի անգամ իրար հետ շնչիլ արտաշնչելու օրը։ Մի բան մոռացել ա, բայց թե ինչ արի դե հիշի այդքանը։ Էն մարդն էլ հիշել ա, նվեր ա պիրել մի հատ թեյնիկ։ Համամադամա հավանչի, էս սևը կոլոլը մը, ձեզ սմար եմ քաշկյալ, էլի, էդ գիտեմ ես թե ինձ սմար ես պիրել, ինձ սմար չի, էլի ձեզ սմար ա, էլի ձեր մասին եք մտածում, սա խրևանների հիմար պիրին է, պիրին, պիրին է, պիրին, պիրին է, պիրին, պիրին։ Մի խոսքով, 20 տարվա իրար հետ ապրածը, իրեսով նա տալի, այդ մարդը գիտեմ չի դռնովը դուսկյա, թե պատուհանովը դուսկյա։ Մի խոսքով, սա ծայրահեղություն էր մթիկ, բայց դե սեփյաներ էլ ալում, համաձայն եք։ Մենք շատ ենք սիրում հետևել հագուկապին, առաջին հերթին ոչ թե մեր, այլ դիմացինի։ Տավուշյան տատական արտահայտություններ հագուկապի մասին։ Նա հենց հա հագնվում, գլխի չես մարդը որդի անա սկսում։ Երկու լանթա վրին գցել դուս եկել, որպես ինչ ես գլխի չեմ այդ լանթերը դու ես դե հագել։ Է, պտտակերից նա հանում հագնում, նյան ճաշակը որդի անա, դուք նրա հագած դե ելեք։ Հլա նրա շան ռեխն ընկած ճղտոտված շալվարի մտիկ, վի, եկ հա ջահել աղջիկ ես, տղա ես, մեր վաղ դուսը հեպյաներ չկար, փակ, փակ, բգովադալած կա մինչև ստի, ասմաքյաց էլ ինք լղանալու բգովադալածքով մտանք ջուրը, խանդը մահիլ չի անում։ Արտակարգ դեպք հրսանիկներից մնի վաղ հարսնուփես են, սովորական տարոսիկների փոխարեն բաժանել են պիճուր հայլինի, որպեսզի Ներկանին, հարսն ու փեսի հագ ու կապը քննարկելուց առաջ, ոսկորնին լվանալուց առաջ, ամեքը իրան մտիկ անեն, իր սփաթին ու իր հագ ու կապը նոր հայ երիտասարդներին քննարկեն, քննադատեն։ Վերջինա մարդի աչքերը որդի էր, որ նա նեպենակ է։ Ա, դե նայել կասի տղա, եմ կնիկս էս ինչ ակերան է, հակած պռառը խմիչը որդի ա հասնում։ Ես գլխու չեմ, են բալկոնչիկնին են է։ Մի խոսքով, դուք ինձ հասկացաք։ Ոճաբաննի են, ոճաբան աձալնի, ոճաբան բիձիկնի առ գցեք, ամեք ձեր հալոքը գցեք էլի, փակեք, մի քիչ փակ։ Տավուշեցի գիտնականին փորձում են ստեղծել վախի դեմ վակցինան, բայց այդ անդերուս է վլած այդ փորձերի պյանի վերջումը նամակակյալի, որ հասանելի են նախորդ ամսվա կոմունալ վճարումները։ Թիվը տենում են, լղաճակ են լմ, էլ վախ, կիսատամում։ Վախ ասեցի, հիշեցի տարօրինակ սնահավատությունների մասին։ Ռեխի վախը վերունիլու, արեխին տանենք վախ վերունողի կողքը կամ վախ չափողի կողքը, էդ անդերը ոնց են վերունում կամ չափում, ես գլխի չեմ։ Ու եթե դու հանկարծ շշկելվեիր, պիջր վախտը ծերոնց կողքին ասեիր, որ ինչ որ պենից վախում ես, առանց քու կարծիքը հաշվի առնելու քեզ ճանգիլին ու տանեն այդ վախ չափողի, վախ վերունողի կողքը, ում ռանգրոշին մտիկ անելով դու ավելի իր վախում, ավելի իր սարսափում գլխի չէր թե այն ինչ էր լմ։ Սովորաբար մեծ տատիկ էր լմ, ինչ որ հոլոլո մոլոլո էր անում, աղոթը մեր վրի թքելով գլխի չէր այն ինչեր էր անում, ու եթե Աստված չանի այդ հոլոլո մոլոլոն էլ չէր օգնում քեզ, ապա բարձի տակին տնիլդին աղոթած տանակ կամ խոզի դուդա։ Դուք պատկերացնում եք, ռեխա ու ռեխա ծեռը տանում ես բարձի տակը տենակա կամ խոզի դուդա ես շոշափում։ Ետով էլ մեծ վախտը քի մեզ հոգեբանի կողքը, ասում է, մանկական տրավմա եք տարել, դե արի բացատրի, թե այդ խոզի դուդեն էդ է լավ է։ Վայ, տավուշեցի գիտնականին էս մհերթն էլ փորձում են ստեղծել քծնիլու դեմ պատվաստանյութը, վակցինան, բայց այդ անդերուսևլացու անընդհատ այդ փորձարկումների վերջում մի տնօրեն ա փոխվում, մի ղեկավար ա փոխվում, մի առաջնորդ ա փոխվում, հա թե կիսատ ա մնում։ Տիկին կամ պարոն Էսինչյան, դուք մեզ տեր, մենք ձեզ ծառա, վի ձեզանից դենը էլ մարդ չկա, էնա դուք եք մի հատ։ Վեհ, վեհ, հրաշալի մարդ, ձեր նման ճաշակով հագնվող կա ոչ, համաշուբը սպարտիվն ու շալվարի վրից նա հագել, կարմիր եսի այդ ծիծակ կոշիկներով կաբլուկը եսին որդի հաստ, մի խոսքով։ Էնա որդի նստում ենք ձեր մարդասիրությունից, ենք խոսում, արև եք, արև մեր կոլեկտիվի համար, առանց ձեզ եթիմ կլենք, էնա որ ռավոտը տանից դուս եք գալի, չէ, արևն ասում ա, ես իմ գործը պրծա, երկրորդ արևը պետք չի, դուք մեզ սմար արև եք, հա, բա հումորնին, ասենք աշխարհքի ամենատափակ, ամենաանտակտ հումորնին անում ու իրա վրա, իրա արած հումորների վրա ծիծաղում են։ Բայց ինչ ահավոր պյանա չէ էս քծնիլը, հանկարծ չխառնեք հարգանքի հետ, դա ուրիշ պյանա, քծնիլը ընդհանրապես ուրիշ պյանա։ Ձեզ ծանոթնիկ ունենաք դե հելբետ։ Քծնիլուց անցկենանք լացլիլուն, չէ, դա սովորական լացի մասին չի խոսքը, այլ փող ունեցողների, կարողություն ունեցողների մի մաս կա, ով շատ ա սիրում 3 մանեթանոց լացը կապիլով իրես վեճ է բռի։ Ի ունենք ոչ, ունենք ոչ, ջրիրեսին քիմենք, փլավ ենք, փլավի հույսին ենք, մենակ այն էժան կետչուպնին ջրով պեց ենք անում, խմա, ունենք ոչ, ունենք ոչ։ Հոգի դու ոնց էր ասում, դե հե մարդիկ շատ են սիրում նաև նիսիեն, ճիշտ ա, իրանք ունեն, բայց նիսիա դեն անի, նիսիի տետրը վկա, նիսիա։ Ու մոռանալ դեն, որ իրանք պարտք ունեն խանութը, այդ խանութ պանինն էլ արդեն իրանք են հմանչում, զանգ են հիշեցնեն, որ հարգելի զե, տվի 2 կոպեկ պարտքը, պիտու քեզ սազական պեն չի էլի, տա։ Մենակ մեր իրականության միջինա, որ հետիոտնը իր համար հատուկ առանձնացված տեղով անցկենալիս ճամփա տվող մաշինին 786 անգամ ասիլդի շնորհակալություն, ոտով, ձեռով, գլխով, մարմնի ցանկացած մասով ասիլդի շնորհակալություն, ապրեք։ Ինչի համար։ Դու քեզ համար հատկացված տեղով անց ես կենում, ասեմ ինչի համար։ Որովհետև նհե վարորդնիկան, որ ղժուկոթած նհեն քշում, առանց մտիկ անելու, որ դիմացին մարդ կա, անց ա կենում իր համար հատկացված տեղով, որ փառք ես տալի Աստծուն, որ այդ օրը սաղ սլամաթ հասել ես ձեր տուն։ Բայց մի պարի պտուղն էլ հետիոտնին չեն։ Դիցուք, մաթեմ էս խնդիրներին հիշեցիք, դիցուկ X, Y, մի խոսքով։ Անիկն են ղոլիցն ա կյալիք, Քնարիկն են ղոլիցն ա կյալիք, ճամփիկ էստեղ անցում իկ էստեղը հանդիպում են իրար, Անիկը Քնարիկին 776 հետ հրցնիլ դի վերջը ոնց է, որ գիտեն հալա նյական կյանքը ինչ ա կատարվում։ Քնարիկն էլ իրա հերթին դի հրցնի, վերջ տեղից նորություն չկա, այդ խի չեն երկրորդն ունենում, հա։ Ասենք իրանց հետաքրքիր չի, որ խցանում է արդեն հասնում է քաղաքամայր Երևան։ Իրանք կարևոր թեմանի են քննարկում։ Մի արեք դե բաներ, մի արեք։ Անեկդոտ, քնարիկդոտ, անեկդոտ, քնարիկդոտ։ Սիրելիներ, արդեն 5 տարի է, ինչ Տավուշ Մեդիան համագործակցում է ձեզ հետ և ստեղծում որակյալ բովանդակություն հենց ձեզ համար։ Դուք նույնպես կարող եք մասնակիցը դառնալ այս կարևոր նախաձեռնությանը։ Սկանավորեք QR կոդը կամ այցելեք Տավուշ Մեդիայի պաշտոնական կայքէջը։ Սեղմեք նվիրաբերել կոճակը և անցեք ReArmenia կայք, որտեղ կարող եք ծանոթանալ մեր ծրագրի ամբողջ նկարագրությանը։ Միասին կյանքի կոչենք դիմակայուն Տավուշ ծրագիրը։